Նայեք, ինչ ախորժալի պիցցա է սարքել մամա։ Համով է։ Չուտես։ Քանի չի եկե Վարդանը։ Վարդանն եկավ։ Ինչ ես սարքել գիշերակեսին, մարդ չի կարող ուտել։ Ժողովուրդ։ Ես որ չեմ ուտում։ Ով շուտվանից մեզ հետևում է, կհիշի ստեղի համար մեր Արմեն աղբերը Գերմանիայում մարմարա սարքել։ Սենց, սենց։ Եվ նոր զանգեց Արմեն աղբերը, դες տեղը։ Եկել են Աթենք գործով։ Եվ ֆուռը այսօր բերել է այդ մարմարը։ Այդ հանք բերել։ Միաձայն։ Հա։ Չէ, միամուր ուժերով բերել։ Միամուր։ Միամուր ուժերով բերեք, հա։ Միամուր։ Դե կերեք այդ հանք։ Մեզ եք սպասում։ Այո։ Տոքո։ Մամա ջան, այդ համ բերեմ մարմարը։ Բերեք։ Տնենք դե։ Երկար սպասված մարմարը։ Երկար սպասված։ Գերմանական մարմարը։ Այստեղ իձև սա սարքում։ Անգամ խոսքով եկանք հասանք դեր։ Մեր տնից ինչքան է, 3 կիլոմետր։ 2.5, 3։ Այստեղ է մնում Արմեն ապերը և նրա ընկերները։ Սենց լավ, Վարդան, բերենք այսպես լավ։ Բռնի կանից դեմ ստեղի մա տամ։ Բարեկամ, բարեկամ, վարվել է։ Վարվել ես, Հազար բարի։ Չես, կրեմ կսեք վրնե, տոպեր է, հա։ Արա դա էս երկիրը, որ դու ապրում ես։ Կրեմ կսի վրե, կրեմ։ Բաց է, ինչ որ մեկը բացել է։ Էջ։ Էս ինչ է։ Ժողովուրդ, ով վարձով տուն ա ուզում, կապնվեք։ Չորրորդ հարկ։ Արմենի շեֆը վարձով ա տալի։ Airbnb։ Բայց լուրջ վարձով են տալի այստեղ։ Դե, вообще դա համարյա կարելի ասել չի, հա։ Ապեր, ես ժողովրդին ասել եմ։ Էդի բան ա։ Լուսոն պիցցա էր սարքել ձեր համար, չեկաք, բերեցին ստե։ Լավ չի։ Մենք պիցցա առաքեցինք։ Էսի մի հատ վեկալ է։ Մի քիչ պինդ կրնենք։ Այ, այ։ Արա։ Պատմամշակութային մարմարը։ Փակի, փակի։ Նորմալ փակի։ Մի բագաժնիկ ջուր ա ֆրցնում էդը։ Շոքին։ Ներսը դիր, Վարդան, ոնց ջան։ Կամ մի հատ, կայ մի հատ բացեմ։ Այն մի հատ բացեմ։ Ինչ կա։ Քելե տանք տուն։ Քելե, ես էլենիկո չունեմ, պիվո ունեմ։ Կոֆե չենք ուզում, այլա։ Մենք տեսեք Արմեն ապերը որտեղ ապրում։ Նայեք ստեղ ժողովուրդ։ Բայց տենաս, էդ իմի լավ ա որ YouTube-ը ցույց կտա էս ինչ որ։ Լիֆտով։ Դու չէ, դե վախենալու ես, չեմ գա տենց։ Բայց էս ինչ հարցանիկներ են ստեղ։ Արի, Արմե, խոսալով ելնենք։ Չորրորդ։ Այս մանանտես արի։ Բայց առանց ձենը լեցում ա լիֆտը, ջոգում ես։ Տեսլա է։ Տեսլա է։ Հելանք։ Յորգոս։ Կոկա-կոլա տես բաներ կաց, ինք իրան ավտոմատ։ Տես ինչ էլ բաներ գիտեր։ Դե պուլտով ընտես բացում, Պուլտով ասա։ Դե ընտես բանով կամերան, դռներ։ Էսի խելոք տուն ա, ապեր։ Խելացի տուն ա։ Յորգո, յասու Ֆիլոս։ Կալա Ադելֆե։ Կալա։ Էդո հիմա ասեցի։ Յորգոս դե ակնուտ ես դե։ Փակավ դռները։ Չիմանան մարդիկ մի տեղ են քնում, էս էլ։ Տեղերն էլ հավաքած, սիրուն ակուրատնի։ Ախպեր, հավաքարարն ենք գալիս, մաքրում, Հա, չնայած հյուրանոց ա, չէ՞ ինքը։ Մենք իրեք ունեինք։ Լավ ա խմում։ Ինչքան են վարձում էսի, եթե վարձում են։ Ոչ, ոչ, ոչ։ Բա։ 3 հոգի։ Эх, կատևասի տրիա։ Բա մի հատ հոգի բալկոն։ Ոչ, դե։ Շատ լավ ա։ Դե էլի։ Կուլտուրական սարքած տուն ա ապեր։ Էսի առանձին սենյակ ա, չէ՞, էլի առանձին։ Էսի դե դու քո կոդով կարաս փակես, էլի։ Հա։ Ապուկի է խում է կարել ես։ Հա որ ուզում են, հա որ մեր հետևորդներից ուզում են ստի վարձեն, ինչ են։ Ում են դիմում։ Դե, բնեցի։ Չգիտեմ ում են դիմում։ Էսի, հոշը Արմենի շեֆին, հա, ասել են գնացեք, մնացեք, մինչև գործերը պրծնեք։ Շեֆից կարելի է ճշտել։ Բալկոնին է միկրո։ Միկրո բալկոն։ Կացի։ Օй, կացի, կացի էսի, կացի էսի։ Ադե, ինը դեկա կեմիսի, яйպնո։ Ու գերմանոց տուրիստ ա ստինել ա դա։ Դելիվերի բանը, սոդաները թողենք։ Այս ինչ տուր ա տո։ Ուրեմն չեք խմում Coca-Cola։ Լավ, իջնելուց։ Հե՞։ Ես ասում Ֆորմուլա 1 է, Ֆորմուլա 1 է, ասեմ։ Տեխնոլոգիա սովորես, ելան են որ Տեխնոլոգիա։ Է, բանակատեմ։ Գյորգի, ես որ Գալիս։ Ֆոգոն, անա ստոֆոս։ Վարդան ջան, տես բաց ա։ Ինչի։ Այս ինչ արձաններ են։ Դրան ինչ են պատժել։ Հետևին։ Հետևին պատժել են։ Հա։ Եկար։ Այո, այո։ Այս արձաններից մարդ վախենում է, այո։ Արձանից չէ կոնկրետ։ Հա, բայց դուք են փակ։ Նոր, բայց նորվա ելնողը փակեց։ Մեր շենքին են փակում ապեր։ Դեսի ինքը նորմալ է, կինես չէ ոչ։ Այո, փակում են, մարդ չկա։ Լավ, Արմ ջան, դե գնացինք ապեր։ Վաղը նորից կհանդիպենք։ Վաղը հանդիպենք պիտի։ Էն ինչ։ Հասավ տուն ես Մարմարա։ Եկավ, հասավ։ Գրիխնդան։ Ավտոն կայնցեցինք ընդ սադի մեջը։ Բայց 11-ից 15 ա պակաս։ Ասենք Փիլիկյանը ձեռներիցս ընկնի ջարդի։ Արմենը գտես գիտես ինչ կանի։ Մարմարիտաղի գմեզ Հետ տղեն, հույն տղեն, Եղոն ասում է, փուռը կայնել էր, Արմենը մտել էր մեջը, մարմարն էր մագալի։ Ամենաառաջի բանը, գործի։ Սաղի խառնել էր իրար, ասում։ Այսօր այ չեկերի օրն է։ Ամսի քանիսն է, 4-ն է, 4-ն է, հա, 4-ն է։ Խանութում ջուր էր եկել, ստեպ տունը մեզ ջուր էր եկել, 113 եվրո ջուր։ Մեր ստեպ տանը։ Խանութը քիչ է գալի, 5-6 եվրո։ Խանութը չեմ լողանում։ Չէ, 8 եվրո, 9 եվրո։ Պատմական պահ է։ Պատմական մարմար է։ Մամա ջան, Մարմար բերի։ Պատմական մարմար։ Ծափերով դիմավորեք։ Քանի՞ս է, մամա ջան։ 0-0 է։ 0-0 է։ Քերի Գուգոն նայում անդե։ Ճիշտ է, մամ։ Ո՞ր ծանր է, բայց փաստորեն։ Չէ, մամա ջան, ստեղ է դրվում։ Դրվել է այստեղ։ Հա, ատա դրել։ Ստեղ ու ստեղ։ Ապրես, Արմեն ջան, զորանաս դու, Ազիզ ջան։ Ապրի, Արմեն ապրել է, բացենք։ Սիրուն բանա։ Հələ այսօր բացենք, տենանք։ Բացենք, տենանք։ Բան, էսի կլեյով պիտի կպցնես։ Էդի Ինչ սիրուն ա, վայ, ապրես դու, Արմեն ջան, էսի Հա մի նայենք, որն ա տակինը, այսինքն որն ա շատ եթում։ Էս կողմ։ Այս բարակը տակինը կլի։ Չէ, բարակը վերևինն ա։ Հիմա մի հատ սա կդնենք, տենանք, այս տակինը կդրվի երևի, հետո վերևինը այդ տակինի վրեն։ Կամ այն պստիկը կդրվի ստեն, նոր կշարունակվի մեծը։ Էդի փորձենք դրանք ոնց անում, որ կլե բերենք, վաղը կպցնենք։ Տես, Արմեն ապերը իրա ձեռով սարքած մարմարը։ Ազիզ ջան, Դա այսքան համ մեծացավ։ Աստված վատով չտա քեզի։ Ամեն սիրուն է լավ։ Շատ սիրուն այլ է։ Էս կարելի է մի սանտիմ էլ մեծ բարձրացնել, չնայած ինքը հավասար ոնց որ եթում է։ Հա կպցնենք, Վահագ ջան։ Շատ սիրուն է։ Շաբաթ ա, կիրակի ա, բացումը կանենք։ Հա։ Քանի Արմենս է ստեղ ա։ Քանի Արմենս է։ Էս տակն էլ այս ձևի մետաղով կհավաքենք, որ սիրուն լինի։ Հրաշք բան կլի։ Ապրի Արմեն ապերը, տեսար։ Ասեց ու Գերմանիայից եկավ, հասավ ստեղ։ Արմեն ջան։ 5 ամիս ա։ Ֆուրը պետք է գար, մի ֆուրը չէր բերել, հետո բերել էին, կեսը իջրել էին։ Մի հատ ուրիշ երկիր էլ կարծեմ որտեղ էին իջրել, չեմ հիշում։ Ես էլ հա ասում եմ, Արմա, դե ի՞նչ բան, ձևի բան ա, դու չի պատկերացնում, Արմեն ջան։ Ապրես, Ազիզ ջան, շատ սիրուն ա։ Շատ ա։ Հա։ Բարի օր, ժողովուրդ ջան։ Ուր է տանք։ Տանք ով ես դու։ Ժամ 2-ն։ Նստենք գանք։ Բարով։ Այսօր ուրբաթ երեկո է։ Երևանացիներ ենք նայում։ Այսինքն երեխեքն են նայում։ Երեխեքն են։ Անգիր են այ։ Սա ուր նայում է։ գնանք Հովհաննես տուն։ Մի հատ բոթաս։ Մերը մազերը շատ է։ Շատ ազիզ։ Հեսա մամայից մազ կդրողին, հեսա կտենա։ Վրե խոսանք, ասենք, էդի ինչ է։ Վրեն խոսանք։ Այս։ Հա։ Հələ ռաժոկը տուր, մամա ջան։ Էհե։ Բա ուր ա Նիկոն, որ տունն ա։ Նիկոն քնած է, մամա ջան։ Իրա սենյակ։ Դու տեսար երեկ ինչ էր արել։ Երեկ դե նայ ինչ էր արել։ Է, մտել էր բանի տակ, ինչ են ասում են։ Ծրարի ցեփը բացել էր, մտել էր ծրարի մեջ։ Վենտիլատորը դրել էր դեմը։ Սենց քամին տվել էր, հանել էր, սարքել էր պալատկա իրա։ Որ հով լինի։ Որ հով լինի համար։ Հիմա։ Բա, երեխես լավ էլ ձեռք։ Մաքսիմում մի օր, երկու օր ուշացնենք կոնդիցիոներ միացնելը, ծերա տալի, մի կոնդիցիոներով քնելը։ Առողջ չի, բայց դե երևի մի օր, երկու օր էլ ձգենք, էդ չկարենանք։ Պետք է պարտադիր միացվի։ Կոնդիցիոներ չին էլ չմիացնես։ Մայրամուտը։ Այս սպիտակ ավտոն եմ տվել։ Ավտոն տվել եմ կալոտկի փոխեմ։ Սերվիզում տեղը ավտո եմ տվել։ Նիկ ջան, գալիս ես։ Չէ։ Դեմոնտում եմ։ Բանանից վերցիմ։ Չվերցիմ։ Պարտադիր պիտի մոռանաք մի բան։ Էլ ում տուն ա տենց, ժողովուրդ ջան։ Նիկ ջան, տեսար։ Պարտադիր պիտի մի բան մոռանան։ Ու պարտադիր ես պետք բերեմ։ Պարտադիր ես պիտի բերեմ, ասում։ Բախտ բերես, տեսանք։ Գնացինք։ Պարտադիր ինքնատան իջացնում, տան փոքր է, ոնց որ քեզի մի վախ բերեմ, քյորփա, ես եմ փոքր, մամա ջան։ Ես ոնց ավտո չկա ստեղ։ Այ մամա ջան, խադունոկ ենք վերցել մի հատ։ Էս էլ բան չի, վառելիք չի ծախսում։ Ցարի էդում այս ավտոն վառելիք չի ծախսում։ Այսինքն ինչի՞։ Չի ծախսում։ Սալյարկա է։ Հա, սալյարկա է, ամեն մոտորը փչում է։ Այստեղ ավելի շատ չեն աշխատում, փաստի աշխատում են։ Հա, երկուշաբթի օրը բան է, եկեղեցական, չեմ կարա հայերեն ասեմ ինչ տոն է։ Նշում աշխատանքային օր չի, բայց երևի պետական հաստատություններում ավելի։ Այսօր ուրբաթ իրիկուն է Աթենքի հույները, որոնք որ 95%-ն են գյուղի ծագումնաբանություն ունեն, գյուղից են եկել։ Սա մտնում են իրանց գյուղերը։ Երեքշաբթի օրը նոր գալիս են։ Այ, Ռեմենը պետք է գցեմ։ Վերես չղայնացավ, անջատեմ ես կամերան, Ռեմեն գցեմ։ Հələ բռնի։ Մերը։ Մերը տեսար, համա, օրենքով։ Մտանք կենտրոն, մամա ջան։ Ծո, գնացել ենք եղերը, մամա ջան, մարդ չկա։ Всё, ուրբաթ իրիկ, ինչ է, ժամը արդեն գալիս է, 7 անց է։ Всё։ Դրան 3-4 օրով դադարվել է ժողովուրդ 95%-ն ասում եմ Աթենքի բնակվող հույները 95%-ը գյուղերից են։ Գյուղերում տուն ունեն, հայրական օջախներ եւ այլն, եւ այլն։ Դե հին իրանց առաջվա շատ հին ժամանակներում խորհրդարանն այն է։ Աթենքի կենտրոնում է։ Հեսա յանի թազել էլ է հինը արդեն։ Հինը թազեն է։ Բայց հինը թազից չի տարբերվում։ Թազեն էլ հնից։ Երկրի գլխավոր կենտրոնն է։ Արի մամա ջան, անցանք։ Տես ինչ խախանդություն է։ Պրազդնիկ են անում են։ Երկիր մնացել է մեր ձեռը, մամա ջան։ Ես մոտոները, որ սենց գազ չեն տալի մարդու գլխի մեջ։ Տիկին Շուշանը, պարոն Սպարտակը և Աշոտը առողջական հեշտավիճակ մրսել են։ Վայ, շունիկ։ Վայ, բարև մամա ջան։ Լավ ես։ Ինչ կա, չկա։ Բարև մամա ջան, բարև։ Ինչ կա, չկա, Ռաֆ ջան։ Էս ինչ։ Լավ, լավ ջան։ Այ, բրատ ջան։ Նա բան ասա։ Մամա ջան։ Ժողովուրդ, էս Ռաֆոն են տեսակի մարդկանց որ ասում է, կամերան միացնեմ, բայ, բայ, մի նկար ենք անջատում, ասում, դե միացնա խոսանք։ Հազար երկար է, ոչինչ, ես հետում եմ, բա, իրամ ախսավի։ Արմինե, ինչ կա, Շուշանենք ո՞նց են։ Ոչինչ։ Լավ է։ Ոչինչ, մամա, լավ է, լավ է, ոչինչ։ Ոտե են ելե։ Մրսեր են։ Եկանք, հասանք, տենակ ինչ ենք ուտելու։ Ինչ չկա, բայց։ Մենք սխտոր կերցրի, որ ձեզ բարևենք։ Համո էս սովը, Հե՞։ էս ավոկադո։ Չէ, ես ուտելու բան չեմ ուտի։ Էս ավասի սխտոր, սխտոր։ Դե մա, հարսանիքա, բանա, չենք ուտում, տեր մեզ, դիետա ենք անում։ Էս հյուրերը շատ է, երկու տեղ եք դրել սեղանը։ Շատ բան կա, գիտես։ Էս ձեր երեխեք ո՞ւր են։ Մեր երեխեքը, Ա, որ մի քիչ մեծացել է արդեն էլ վсё, հա, թող մեկ, մենք էլ տենց Ռաֆ։ Շուտ հավաքվեք դուր գաք։ Շուտ է, ասեմ, ինչ չգա, քեզ բան արա։ Հա, բաբա, Նարա ջան, հələ չգա, Նարա, Այո, տնից դուրս ենք գալի։ այո։ Ասեցի։ Ասի, մամա, այս մազերը շատացել են, հեսա եթանք բողոքենք։ Օքեյ, վերին իշխանությունների։ Ժողովուրդ ջան, եթե մամա այս մազերը լավ չեն կտրի, հեն, խնդրեմ։ Բողոքեք։ Մինչև հիմա բողոքող չի ելել։ Ասում որ հանկարծ բողոքեն, թող Նարէին ասեն։ Զաթո, ընկերս զանգել ասում է, ձեռդ կտրել ես, ասում եմ, հա, դու ինչ գիտես, ասում եմ։ Հիմա ընկերս Ռուսաստան է, ձեզ հետևում է։ Ասեց բանը, Նարա ջան, ձեռդ չես կտրել, ասում է, թող Ռաֆուն միսը կտրել, դուխի քո ձեռը։ Նարայի ընկերուհի ջան, բարև ձեզ։ Էս էլ Ռաֆուն է, Նարայի ամուսինը։ Որը որ չի ուզում նկարվի, որը որ չի ուզում նկարվի։ Սիրածը։ Սիրածը։ Չես տվեց։ Հա? Նարայի սիրածը։ Նայ, նայ։ Էս գիտես, չէ՞, դպրոցական բանն է։ Այն որ չի ուզում դասատուն տենա, հանկարծ դասերը չհարցնի, այդ վիճակն է։ Ես ձմերուկ եմ ուզում, ուտելուց կլինի, չնկարվենք։ Չի լինում։ Այ դիր, հա։ Ես զարմանում եմ, Նարա, Հայաստանից եկե, ասել ես Հունաստան կոմպլեքսները հաղթարել ես, ձմերուկ ուտելուց նկարվելու կոմպլեքսը ո՞րն է։ Ասեց ես կոմպլեքս, ես ընդհանրապես։ Բայց չի, մի հատ նորմալ, ակուրատի ձմերուկ, ես տեսել եմ էլի ձմերուկ ուտելուց ակուրատի ուտում ես։ Բայց տեսել ես։ Այո։ Խնդրեմ, տես ինչ ակուրատի մարդ, Չէ, մասնագետ։ ես Ռաֆուն տալել կպայթակնենք եմ ասում։ Ահա, խնդրեմ։ Ահա, վсё, նորմալ, ահա, ակուրատի պամադերը չփչացա։ Չէ։ Նորմալ է։ Լավ է, երևում է։ Երևում է։ Ելենք, ճանապարհենք։ Հյուրերին գնանք մեր երեխեքին կերակրենք։ Գնացինք։ Հաջողություն, հաջողություն։ Հաջողություն, հաջող, հա։ Ռաֆո, դուռը բաց, դուրս գանք։ Ավտոտուր է։ Մենք էլ ենք ընդ, քերը։ Աջ, ձախ։ Ոնց էլ եթանք, Էլի չգիտեմ ինչ նման չէ։ ոնց էլ եթանք կելնի։ Հիմա բանի էս փուլն ենք վերջացնում Ռենայից էս։ Երբ եք վերջացնում, պետք է դե երկու հատ փեղկերը բերենք դրենք փանջուրի։ Օ, այս օրը դեն մնում։ Օտանին է, ասես որ գամ բանը չափեմ։ Կռիչ կսկսենք։ Վերևն ես կանեցրել։ Գնացինք լավ ռապշե։ Բան։ Հաջող, Ռաֆո ջան։ Հաջող։ Давай, Լիս ջան։ Մի հատ մի խանգարեք, հաջողանանք։ Հաջող։ Հաջող, հաջող։ Երեխեքին բարևեք։ Անպատճառ, անպատճառ։ Հեսա գամ գահացնեմ Ռաֆո։ Լսի, մեկը նույն տեղն ենք եթում սաղս են։ Մեկը նույն տեղն ենք եթում։ Հա, բա։ Այ, անի մի երեք փողոց ենք իրարից հեռու։ Արմեն, Արմեն, Սոնային բարևի ապեր։ Նախարին բարևի։ Հասար տուն ոնց որ դու։ Ես հասա ես մեր արձաններին։ Արձաններն են։ Բա, տակլոր արձաններ են սաղ շենք, բան, պատիեզդի մեջ է։ Զևսն ա, բանն ա։ Մենք էլ հասանք տուն ապեր։ Բա։ Ինչ կա, շոկ, հա։ Մենք բասկետ չենք։ Շոկ։ Ինչ եք կերել։ Բարև հազար բարի ժողովուրդ ջան։ Դե ոնց որ ասում են, դե դուք էս վիդեոն ապրեք, որ մինչև վերջ նայեցիք, գրանցվեք, մենք էլ հեսա մի 2 ժամից գնում ենք, հրավիրված ենք ծնունդի, Մեհերի որդու ծնունդն է, նրանք կտուրը, Մեհերը կտուր մի քիչ քեֆ անենք։ Այդպես։ Շատ շնորհակալություն, որ նայեցիք մինչև վերջ, շատ կներեք, որ քիչ էր, բայց հեսա մի քիչ երկար վիդեո կլինի, վաղը կամ մյուս օրը։ Այդպես, շատ ապրեք ջերմ խոսքերի համար, շատ շնորհակալ եմ լավ կոմենտների համար, շատ զգացված ենք, Աստված թող մեր հայ ազգին առողջություն տա, խաղաղություն ամենակարևորը, որ մի քիչ մեր հայ ազգը իր մասին մտածի, ոչ թե վախերից պաշտպանվելու։ Через Վրաստան, Հայաստան պետք է եթամ հուլիս ամսին։ Որոշել ենք Լուսոյի հետ Վրաստանով եթանք։ Նախ առաջինը շատ էժան է, երկրորդն էլ մի քիչ Վրաստանի մեջ կտեսնենք։ Աթենք Քութայիսի, Քութայիսից էլ տրանսպորտներով հետաքրքիր կլինի, համ կնկարենք, բոլորդ կտենաք, թե ինչքանով է հարմար կամ դժվար, բայց ինձ թվում է, ով հավես ունի մանկալու, ինձ թվում է պրոբլեմ չի։ Ես էլ Լուսոն էլ սիրում ենք տենց հետաքրքիր մանգալ, այդպես։ Պրիտոմ մանգալով կեթանք, այնպես չի որ մի քանի օր ես եթում, առավոտը ստեղից թռնում ենք, ժամը 10-ին հասնում ենք Հայաստան, իրիկունը։ Ճամփեքին ու հետաքրքիր։ Դե, ամեն դեպքում գրանցվեք, ժողովուրդ ջան, շատ շնորհակալություն այնքան, շատ շնորհակալ եմ, որ գրանցվում եք, շատ շնորհակալ եմ, որ լավ կոմենտներ եք գրում։ Կան մարդիկ, ովքեր գրում են շատ պրիմիտիվ կոմենտներ, որոնց այդքան էլ բան չեմ անում, բայց ոչինչ։ Մեր մեջ մարդիկ տարբեր են, տարբեր բնավորությունների, տարբեր հայացքների, դրա համար այդքան էլ նեղվելու չի։ Երբ որ չեն կպնում կոմենտով մարդու արժանապատվությանը, ընտանիքին, նեղվելու բան չկա։ Ոչ։ Շնորհակալություն, որ նայեցիք մինչև վերջ։ Սպասեք վաղը կամ մյուս օրը հաջորդ վլոգին։ Հաջողություն։